Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ելի հայրենակիցներ, կոռուպցիայի մասին բազմաթիվ սահմանումներ կան, բայց դրանք թերի են հայաստանյան ներկայ իշխանությունների կոռուպցիոն դրսևորումները նկարագրելու համար։ Հետևաբար հակակոռուպցիոն պայքարի համար պետք է ամբողջական ախտորոշումը տալ, որպիսի հիվանդության կանխարգելումն ու բուժումը ճիշտ կազմակերպվի։ Կոռուպցիան անձնական կամ այլ շահադիտական նպատակով իշխանական լիազորությունների չարաշահումն է։ Սա կոռուպցիայի սահմանումներից մեկն է, բայց ոչ ամբողջականը։ Կոռուպցիա ասելիս մարդիկ հիմնականում հասկանում են կաշառակերությունը և հովանավորչությունը, բայց դա կոռուպցիայի մի մասն է, փոքրիկ մասը։ Կոռուպցիան շատ ավելի բարդ ու հրեշավոր երևույթ է։ Այդ երևույթի մեջ թաթախված է այսօրվա իշխանությունը, որքան էլ որ հակառակը պնդեն իրենք և որքան էլ որ փորձեն օրինապաշտ երևալ։ Հարգելի քաղաքացիներ, Նիկոլ Փաշինյան իշխանության եկավ արդարության և հակակոռուպցիոն պայքարի մասին լոզունգներով։ Թե իրականում ինչ ունեցանք, բոլորն են տեսնում։ Խնամի, ծանոթ, բարեկամ սկզբունքի դեմ խոսողները կադրային հարցերում առաջնորդվում են բացառապես այդ սկզբունքով, կրկնելով թող պոլիպեդ լինի, բայց ՀՀՇ-ից լինի տխրահրճակ մոտեցումը։ Այն, որ օրվա իշխանությունները թաղված են կոռուպցիայի մեջ, երևում է անգամ անզեն աչքով։ Բավական է նայել մինչև իշխանության գալը ու դրանից հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների ապրելակերպին և ամեն ինչ պարզ կդառնա։ Այդ ապրելակերպը կտրուկ փոփոխության է ենթարկվել։ 2018-ին նրանց ներկայացրած եկամուտների հայտարարագրերը և հիմիկվա ունեցվածքը պարզապես ճչացող կոռուպցիայի ապացույցներ են։ 2018-ին նրանք հպարտանում էին և գլուխ գովում, որ ոչ մի գրոշի չեն տիրապետում ու զրոյական հայտարարագիր էին ներկայացնում, թեև դա հպարտանալու և գլուխ գովալու բան չէր 30 նանց մարդկանց համար։ Հիմա նման բան չեն անում, զրոյական հայտարարագրեր չեն ներկայացնում, քանզի դարձել են իրենց թաքնված երազանքների հերոսները։ Կյանքը ցույց տվեց, որ երբ նախկինում քննադատում էին կոռուպցիան և կոռուպցիոներներին, դա անում էին ոչ թե այն բանի համար, որ կոռուպցիան վերանար, այլ որ իրենք դառնային կոռուպցիոներներ ու դարձան։ Պետական բյուջեից վատումները, մեկ անձից առանց մրցույթի իրականացվող գնումները, ասֆալտային կասկածելի տենդերները, Հայաստան համահայկական հիմնադրամից պատերազմի օրերին անհետացած գումարները, բիզնես դաշտում տեղի ունեցող վերադասավորումները հոգուտ այսպես կոչված հեղափոխական օլիգարխների, իշխանության և բիզնեսի սերտաճումը, պետական բյուջեն, ընտանեկան բյուջեի վերածելը, քաղաքացիական պայմանագրի օգտին կամավոր պարտադիր սկզբունքով գումարների հատկացումը նախընտրական փուլերում, Փաշինյանական ընտանիքի կողմից կառավարվող հիմնադրամի օգտին անանուն բարերարների հսկայական գումարների փոխանցումը, ընտրովի ու զանգովի արդարադատությունը, երբ հեռախոսով դատավորին ասում են, թե ինչ որոշում պետք է նա ընդունի ու այդ մասին զեկուցում են վարչապետի պաշտոնը զբաղեցնողին։ Սրանք բոլորը կոռուպցիոն դրսևորումներ են, պաշտոնական դիրքի չարաշահումներ։ Այս իշխանությունների ամբողջական կոռուպցիոն պատկերը պարզ կդառնա իշխանափոխությունից հետո, բայց մինչև այդ արժե հատուկ ուշադրություն դարձնել կոռուպցիայի ամենասարսափելի տեսակին՝ քաղաքական կոռուպցիայի վրա։ Այն դրսևորվում է օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների կենտրոնացմամբ։ Այսօր մենք հենց այդպիսի վիճակ ունենք։ Խորհրդարանական մեծամասնությունը և դատական իշխանությունները գտնվում են մեկ մարդու ձեռքում։ Ամբողջական պետական համակարգն աշխատում է մեկ մարդու իշխանությունը պահելու, պետությունը պահելու համար, պետությունը հանձնելու գնով։ Հանուն սեփական իշխանության պահպանման է փողոցում ցուցարարի վրա հարցակվող կարմիր բերետավորն ավելի շատ գումար ստանում պետական բյուջեից, քան մեր երկրի սահմանը պահողը։ Դատարանները շրջափակելու կոչնել է հանուն մեկ մարդու, դա էլ է քաղաքական կոռուպցիա ու հանցավոր քայլ, որը քրյա իրավական գնահատականի չի արժանացել, քանզի համապատասխան կառույցները մեկ մարդու գրպանում են։ Քաղաքական կոռուպցիայի ամենաքստմնելի դրսևորումը
ժողովրդի անունից հանդես եկող իշխանության կողմից ժողովրդին քվեի իրավունքից զրկելն է։ Ընտրակեղծիքների դեմ խոսողներն իրենք են դարձել ընտրակեղծարարներ, ներմուծելով կեղծիքների նոր տեխնոլոգիան։ ԿՊԿ-ականները հետ ընտրական ընտրակեղծիքների պրակտիկա են ներդրել։ Վերջին դեպքը եղավ Ալավերդիում, երբ ժողովրդի տված քվեին հակառակ քաղաքապետի աթոռին նստեցվեց փոքրամասնության ներկայացուցիչը։ Բոլոր այն համայնքներում, որտեղ պարտվել է Նիկոլ Փաշինյանը, հետագայում արտաօրինական ճանապարով իշխանազավթում է տեղի ունեցել։ Միտեղ կալանավորել են ոչ ԿՊԿ-ական հաղթողին, մյուս տեղում դիմել են քրեական կամ ուժային մեթոդների, մյուս տեղում, այսպես ասած, անասնագողությամբ են զբաղվել, որպիսի քանակային մեծամասնություն ապահովեն, երրորդ տեղում էլ ստվերային գործարքի են գնացել։ Այսպես է Վանաձորում, Գյումրիում, Երևանում, Թալինում և այլ համայնքներում։ Տեղական ինքնակառավարման համակարգն այսպիսով ոչնչացվում է։ Ոչնչացվում է նաև ընտրական ինստիտուտը, որը ժողովրդավարացնելու նպատակով էին իբր իշխանափոխություն կամ ինչպես իրենք են անվանում թավշյա հեղափոխություն իրականացնում։ Իրականությունն այն է, որ ընտրողի քվեն կեղծվում է ընտրություններից հետո։ Դա շատ լուրջ քաղաքական կոռուպցիա է, որը փլուզում է մեր պետությունը ներսից և դեգրադացնում հասարակական հարաբերությունները։ Ցինիզմն ու դեմագոգիան այն է, որ ԿՊԿ-ական պատգամավորն ու նախարարը խոսում են ժողովրդավարությունից ու զորբայությունից և առանց ամաչելու հայտարարում, թե Ալավերդիում հաղթեց օրենքը։ Եվ դա այն դեպքում, երբ օրենսդիր մարմնի ԿՊԿ-ական ներկայացուցիչ նապօրինաբար խառնվել էր համայնքի կառավարմանը և որպես տեղական իշխանիկ հրահանգներ էր տալիս ուժային կառույցների ներկայացուցիչներին։ Սրանք պետությունը դարձրել են իրենց տնամերձ բոստանն ու անխնա օգտագործում են պետական միջոցները հանուն սեփական իշխանության պահպանման։ Մի կեղծ թեզ են դրել շրջանառության մեջ, թե իբր անվտանգության հարցերում կաղում ենք, բայց փոխարենը ժողովրդավար ենք։ Իրականում ոչ անվտանգություն են կարողանում ապահովել, ոչ էլ ժողովրդավար են։ Փողոցից կասկածելի հանգամանքներում իշխանության եկածներ են, որոնց իշխանության գալուց շահել են միայն Ադրբեջանն ու Թուրքիան։ Հարգելի հայրենակիցներ, կեղծիքն ու մանիպուլյացիան են իդեպ քաղաքական կոռուպցիայի դրսևորումներ։ Քաղաքացուն խաբելը, մի բան խոստանալն ու հակառակ անելը եւս իշխանական դիրքի չարաշահումներ են։ Մարդկանց խաբեցին, թե իբր խաղաղություն են բերելու եւ Արցախի ինքնորոշում ապահովելու։ Բերեցին պատերազմ ու հանձնեցին Արցախը։ Խաբեցին, թե իբր արագաչափերը վերացնելու են, անտիսաշիկ էին խաղում։ Եկան իշխանության ու դարձան իրենց երազած սաշիկը, որից սաշիկը հավանաբար զարմացած է մնացել, միթե այդպես կարելի էր թեմայով։ Օրինակները բազմաթիվ են, բոլորը չթվարկեմ։ Այս ամենին մեկ լուծում կա. քաղաքացին պետք է իր իրավունքներին տեր կանգնի։ Քաղաքական մարդիկ էլ պետք է բավարարեն քաղաքացու քաղաքական պահանջարկն ու իշխանությունից հեռացնեն քաղաքական կոռուպցիոներներին, մեր երկրի անվտանգության հարցը տապալածներին։ Պետք է ձևավորվի ազգային իշխանություն, այլ տարբեր։